Ferdinand, Munro Leaf. Jamanagin Espanyol Mech Gar Pokrik Tsulma Vorun Anuna Ferdinander Polor Tsulera Voronzet Ink Gabrer Gvazein Ugetsatkein Yevirens Kluchnera Irar Gazarnein Pites Ferdinande ait Cheraner. Ange sirer hantar doren nastil yev zaignera hododal. An nachasirats vairmanar uner, aroda vairin mech, chatsana zarima nerkeva. Ait ir nachasirats zarener. Եվ ինք անոր շուրքին ներքևը նստելով ամբողջ օրը հոնգ անցներ։ Երբեմն իր մայրը, որ գովմն էր անշուշտ, կմտահոգվեր իր մով։ Մայրը գվախնար, որ ան մինակ պիտի մնար։ Ինչու թունալ մնացյալ ծուլերուն հետ չես վազերու խաղար, և չես ծատկեր ու կլուխդ Չես սարներ անոնց կլուխներուն, հաջախ կհարցներ իր մայրը։ Բայց Ֆերդինանդը գշարժեր իր կլուխը և գսեր։ Ես հոս ավելի գսիրեմ, ուր գրնամ հանթար դորեն նստիլ և ձաղիկները հոդոդալ։ Մայրը անդրադարձա, որ ան մինակ չեր ըսկար, և որով հետև հասկացող մայր մներ, Գովմը լալով հանդերց, ծկեց, որ ան նստի հոն և ուրախը լա։ Դարիները անցան և Ֆերդինանդն ալ մեծավ ու մեծավ և դարձավ շատ հսկա և հուժգու ծուլմը։ Մնացյալ փոլոր ծուլերը, որոնք մեծած էին իր հետ, Նույն արոդավայրին մեջ ամեն օր իրարու հետ գգրվեին, անոնք իրարու կլուխները գզարնեին և իրենց կոդոշներով զիրար գխոցեին։ Անոնք կպապակեին, որ իրենք ընդրվեին Մադրիդի մեջ գայանալիք ծլամարդին մասնակցելու։ Բայց Ֆերդինանդը այդ չեր պապակեր։ Անդագավին գնախնդրեր հանդարդ օրեն նստիլ խծանած արինդակ և ծաղիկները հոդոդալ։ Օրմը ձիձաղաշարջ կլխարկներով հինք մարդիկ եգան, ընդրելու համար ամենեն մեծ, ամենեն առակաշարջ և ամենեն գոբիդ ծուլը, որ գրվեր Մադրիդի մեջ կայանալիք ծլամարդին։ Մնացյալ փոլոր ծուլերը վազեցին, խրնչելով և խետկելով, ոստոստելով ու ծատկելով, հուսալով, որ մարդի գտեսնեն, որ իրենք էին ամենեն զորավորն ու գադաղին և իրենց մեմ մեգը ընդրեին։ Ֆերդինանդը գքիդակցեր, որ զինք պիտի չնդրեին և իրեն համար այդ կարևորալ չեր արդեն։ Ուրեմն Ան ուղվեցավ իր նախասիրած խծանածարին մոտ նստելու համար։ Ան չստուքեց, թե ինչի վրան պիտի նստեր, և փոխանակ շուկին դագը բախոդին վրան նստելու, նստավ պզամեղույիմը վրան։ Լավ, եթե թուն ըլլայիր պզամեղուն։ Եվ ծուլ մնստեր վրատ, ինչ կնեիր, բիլի խայթե իր չէ, և ջիշտ այդ պեսալ ըրավ պզամեղուն Ֆերդինանդին։ Այ, ծավեցավ շատ, Ֆերդինանդը խրնչելով դեղեն ծատկեց, ան պչելով
Եվ խրնչելով վազվզեց, քետնին զառնելով քլուխը ճիշտ խենթի մնման։ Հինգ մարդիկը դեսան զայն և ուրախությամբ ճչացին։ Ահա հոսեր ամենեն հսկա և գադաղի ծուլը։ Դիբար ծուլը Մադրիդի ցլամարդին մասնակցելու։ Ուրեմն ցլամարդին օրը զայն փեռնագարկի վրա տնելով դարին Մադրիդ։ Այդ ինչ հրաշալի օր մներ, թրոշակները գծածանեին և նվակախումբերը գնվակեին։ Եվ փոլոր քերեցիկ գիները ծաղիկներ զետեղած էին իրենց գլխարկներուն վրան։ Գրվարանին մեջ դողանց կալ դեղի ունեցավ։ Հետո եգան քեղարդաթրոշակագիրները իրենց երգար ու սրացայր քեղարդներով, որոնք զարդարված էին ժապավեններով։ Անոնք պիտի օգտագործվեին ցուլին մարմինը մխրջելու, զայն գադրեցնելու համար։ Ապա եգան նիզագամարդիկները, որոնք նիհար ծիեր հեծած էին և ունեին երգար նիզակներ, ցուլին մարմնին մեջ մխրջելու, զայն ավելի գադրեցնելու նպատակով։ Եվ վերջապես եգավ ցլասպանը, ամենեն հբարդը անոնց մեջ են, որ գգարձեր ինք շատ ներգայանալի էր և ապա խոնարհեցավ գիներուն թիմացը, անթրած էր գարմիր ուսանոցմը և ուներ սուրմը, որ մարդի վերջավորության պետք էր մխրջեր ցուլին մարմնին մեջ։ Ապա վերջավորության եգավ ցուլը, և գիտեք, չէ, թե ով էր ան։ Ֆերդինանդը։ Զինք կգոչեին գադաղի Ֆերդինանդ, և փոլոր քեղարդաթրոշակագիրները գվախնային իր մեջ, և փոլոր նիզակագիրները գվախնային իր մեջ, և ցլասպանը շատ կսոսկար իր մեջ։ Ֆերդինանդը թեպի գրվարանին գետրոնը վազեց և փոլոր հանդիսադեսները բորացին ու ձապեցին, որովհետև ենթադրեցին, որ ան գադղելով պիտի գրվեր և ցատ գրդելով ու խրնչելով իր գոդոշները պիտի խոցեր փոլորը։ Փոլորին պիտի խոցեր իր գոդոշներով։ Բայց Ֆերդինանդը այդ չրավ։ Երբ ան գրվարանին գետրոնը հասավ և դեսավ քեղեցիկ կիներուն մազերուն վրա զետեղված ծաղիկները, անհանդարտորեն նստավ և սկսավ հոդդալ։ Ան չէր գրվեր և չէր գադղեր, որչապ որալ ջիկ թափեցին զինք կադղեցնելու։ Եվ քեղարդաթրոշակագիրները զայրացան, և նիզակագիրները ավելիով զայրացան, և ցլասպանը այնչապ զայրացավ, որ իր զայրութեն սկսավ լալ, որև արիտը չունեցավ հբարդանալու իր ուսանոցն ու սուրը կործածելով։ Ուրեմն ստիպվեցան Ֆերդինանդը իր դունը վերադարձնել։ Եվ ինչ որ գիտեմ, անդադավին նստած է հոն իր նախասիրած խցանածարին ներքևը և հանդարտորեն գհոդոդած ծաղիկները։ Ան շատ ուրախ է։ Վերջ։